Մարտնեցի պատանի բռնցքամարտիկները հերթական հաջողությանն են հասել, այս անգամ միջազգային մրցասպարեզում։ Հուլիսի 17-ից 20-ը Վրաստանում Աջարիայի ինքնավար հանրապետության մայրաքաղաք Բաթումիում կայացավ բռնցքամարտի միջազգային կարգի բացառաշնություն Կովկասյան տարածաշրջանի երկրների 100 պատանի մարզիկների մասնակցությամբ։ Հեղինակավոր մարզական ստուգատեսին Աջարիայի բռնցքամարտի ֆեդերացիայի նախագահ Իրակլի Աբաշիձեի հրավերով մասնակցում էր նաև Մարտնու մարզադպրոցի հավաքական թիմը։ Մարզիչներ Գևորգ և Գագիկ Սարգսյանների սաները իրենց դիտարժան մրցելույթներով արժանացել են տեղի մարզասերների ու ներկա գտնվող մասնագետների ջերմ ընդունելությանն ու դրվատանքին։ Մինչ մրցման մեկնարկը մեր ընտրանուն իր օրհնությունն է տվել Աջարիայի հայության և Բաթումի Սուրբ Փրկիչ եկեղեցու հոգևոր հովիվ Տեր Արարատ քահանա Գումբուլյանը։ Մարտնեցի մարզիկներին անձամբ ընդունել և մրցաշարին նրանց մասնակցությունը ողջունել են Աջարիայի սպորտի նախարար Լևան Ջիոշվիլին և Աջարիայում Հայաստանի Հանրապետության արտակարգ և լիազոր դեսպան Արտակ Կալաչյանը։ Բաթումիում թիմի կեցության մարզումների և ըստ այդմ լավ մարզավիճակում ելույթ ունենալու համար բոլոր պայմաններն ապահովվել են, տեղեկացրեց մարզիչ Գևորգ Սարգսյանը, ի թիվս այլ կազմակերպիչների նշելով նաև Աջարիայի բռնցքամարտի ֆեդերացիայի փոխնախագահ, մրցաշարի գլխավոր մրցավար, մեր հայրենակից Գեորգի Դուրգանյանի զգալի օժանդակության մասին։ Իսկ առաջնությունում Սարգսյան եղբայրների սաները փայլուն են հանդես եկել։ Մարտում մարզադպրոցը մասնակցեց 15 բռնցքամարտիկներով, որոնցից 10-ը գրավեցին առաջի տեղը և 5-ը երկրորդ։ Ասեմ, որ մեր բռնցքամարտիկներից Արսեն Զախարյանը նաև ճանաչվեց այդ միջազգային առաջնությանը, լավագույն մարզիկ և ստացավ համապատասխան գավաթ։ Մեր մարզիկները շատ լավ մասնակցեցին, ես շնորհավորում եմ մեր մարզիկներին հաղթանակների կապակցությամբ։ Իսկ ահա արդեն հայրենի եզերքում հաղթանակած մարզիկներին հանդիսավոր պայմաններում ընդունեցին և իրենց շնորհավորանքները փոխանցեցին նրանց մասնակցության օժանդակած համայնքապետերը, խոստանալով հետագայում էլ շարունակել աջակցությունը նորանոր բարձունքներ նվաճելու համար։ Ուզում եմ շնորհավորել մեր մարզիկներին, ցանկանալ նրանց նորանոր հաջողություններ, նորանոր բարձունքներ սպորտի բնագավառում, իրենց մասնագիտական բռնցքամարտի բնագավառում, և շնորհակալություն այն էլ մարզիչներից, Գևորգ և Գագիկ Սարգսյաններից, որոնք որ շատ ստրտաց հավանք ձևով, շատ նվիրված, հենց միասնական ձևով ամեն ինչ անում են, որ մեր մարզիկները լավ հաջողություն ունենան։ Շնորհակալություն եմ ազգնում նաև սպորտդպրոցի տնօրեն Բաղդասարյան Գևորգից, իրենց չաչարանքի, իրենց անմիջական աշխատանքների համար։ Ես ասեմ, որ մեր Սարգսյանների, ուրեմն այդպես ասած երկու եղբոր, ուրեմն չաչարանքով, այսօր մենք Հայաստանի հավաքականում ունենք 5, իրենց թմբից ունենք 5 ուրեմն աշակերտներ, մարզիկներ, որոնք որ պետք է մասնակցեն Հայաստանի առաջնությանը և համարվում են հավաքականի անդամներ։ Ելի մեծ հաջողություն է այսօր մեր մարտուն բռնցքամարտի այդ խմբի համար, որոնք կարճ ժամանակում նրանք հասել են այդպիսի բարձունքների։ Ես էլ պատրաստ եմ, որ մեր բռնցքամարտիկներին հատուկ ուշադրություն դարձնել, եթե դրսում կան նորից միջազգային մրցաշարներ, ես պետք է համապատասխան ֆինանսական աջակցություն ցուցաբերեմ, որ նրանք հետ չմնան, ինչքան շատ մրցումների մասնակցեն, այնքան շատ փորձ կունենան։ Եվ այդ փորձի արդյունքում վերջում մենք պետք է ունենանք աշխարհի օլիմպիական չեմպիոններ։ Արևան երկրում, Վրաստանում, Գեղովիտ համայնքից մասնակցել են 7 մարզիկներ։ Ի պատիվ Սարգսյան եղբայրներին, իրենց քրտնաջան աշխատանքի շնորհիվ, իրենց պարամունքների շնորհիվ Վրաստանից 7 էլ հաղթանակով են վերադարձել, որի համար շնորհավորում եմ նախարաջ ներդին մարզիչին մեր պարոն Սարգսյան եղբայրներին, շնորհավորում եմ իրենց ծնողներին, մեր երեխաների ծնողներին, շնորհավորում եմ ամբողջ Գեղովիտ համայնքին։ Ուզում եմ շնորհակալություն հայտնեմ մեր հովանավորներից, քանի որ եթե չլինեին մեր հովանավորները, մենք այդ մրցաշարին չէինք կարող մասնակցել։ Ուրեմն շնորհակալություն եմ հայտնում Գեղովիտ գյուղապետ պարոն Վարդան Պողոսյանից հովանավորելու համար, նաև շնորհակալություն ուսեմ հայտնում Վաղաշենի համայնքապետ պարոն Արթուր Սուվարյանին, ուզեմ շնորհակալություն հայտնել նաև Մարտունու քաղաքապետ պարոն Հարությունյանին հովանավորելու համար, ուզում եմ նաև իմ շնորհակալություն հայտնեմ աջակցության համար Մարտունու անձնագրային բաժնի պետ պարոն Սարիբեկ Մաթևոսյանից,
որ կարողացան մեզ շուտ տրամադրել անձնագրեր մրցաշարին մասնակցելու համար։ Այս նվաճումն ըստ մարշի լրացուցիչ խթանկը հանդիսանա առաջիկա մրցումներին առավել մեծ ոգևորությամբ մասնակցելու համար։ Մենք տարես տարի մեր խմբակը արդեն ավելի մեծ հաջողություններ է արժանանում, բոլորին վերջերս նաև տեղի ունեցավ մարզի առաջնությունը, որին մենք մասնակցեցինք 9 բռնցքամարտիկներով և որից 5-ը դարձան հաղթողներ և պետք է մասնակցեն ամսի 29-ին Հայաստան Հանրապետության առաջնությանը։ Իսկ Հայաստանի Հանրապետության առաջնությանը մասնակցելուց բացի Սարգսյան եղբայրները ծրագրում են միջազգային կարգի մրցաշարի կազմակերպումը Մարտունիում։ Սեպտեմբերի 19-ից 21-ը արդեն նախատեսել են, որ պետք է մեր մոտ անցկացնենք միջազգային կարգի մեծ խոշոր մրցաշար, որին հրավիրելու ենք նաև Աջարիայի թիմին, Վրաստանին և այլ երկրներին։ Դե ինչ, մենք էլ ենք միանում պատանի բռնցքամարտիկներին ուղղված շնորհավորանքներին և հույս այտնում, որ առաջիկայում նրանց հաղթանակների մասին խոսելու առիթներ շատ կունենանք։